8 տարեկանում է ռադիոն մեր գյուղը եկել, մինչև այսօր ռադիոնական դիստակա գիշեր ցերեկ։ Ես հազար հաղորդումը հիանալի հաղորդում եք սարի, ոչ չլսեմ բա։ Պատմեք ձեր անցած ճանապարհի մասին, ինչ մասնագիտական ուղի ընտրեցիք։ 7-րդ դասան ավարտել եմ մեր գյուղում։ Այս ժամանակ 7 տարեկանից էին գնում։ Աշխատել եմ գյուղում եւ եկել եմ Երևան, որպեսզի ատամնա ոչ դառնա, մի փրկե։ Այն էլ ինչու համար հերս ատամները քաշում էր բարավ, ասում է մարդ չլինի որ ատամներս է։ Այն էլ չստացավ։ Մենք եկել ենք կոլխոզ ցուխսեր տալի, չէ՞, ու գնաց սովորելու։ Եմ նորից հետ գնանք, այնի ուզաստեղը չկար, ընկերությունները չկար, ստիպած մենք ընդունեցինք այդ տեղը։ Կոշկի արտաբերության տեխնոլոգիայի բաժինն էր, որը նոր էր ստեղծվել, առաջի տարին էր ստեղծվել։ Ես կոշիկ հակած չկայի, Շարուխ է ականավոր դիցի կոշիկ գիտեի։ Կոշկի մասնագետ դարա, բայց ասեմ, որ սովորեցի, 2 կուրսից դարահարվածային, 3 կուրսի գերազանցիկ, մինչև բացարձակ գերազանցու ավարտեցի տեխնիկումով։ Եվ միակ մասնագետն էի 26 հոգու մեջ, որ սովորել եմ մեքենայով աշխատել։ Ոչ մեկը չէր իմանում։ Եվ գործանում ինձ լավ ճանաչում են, եւ տեխնիկական բաժինը, եւ ուսումնարաններում, որ ես մասնագետ եմ։ Բանվորների կողք կանգնում է, ինձ ձեռքը վերցնում է աշխատում էի, անգամ եթե մարդիկ ուշանում էին կամ վերան սիստեմ, ես տեղները կանգնում աշխատում էի։ Եվ ես այն ժամանակ երեխա ժամանակվանից գիտեք, կոշկի արտաբերությունը դե թել կա, ասեղ կա, մեղ կա, ամեն ինչ մի բան տանում են, ծախում են, բայց չեմ արել։ Մի հատ ասեղ չեմ վերցրել։ Գերասիմ պապ, ազնիվ եք եղել ձեր աշխատանքում։ Չեմ արել կյանքում, ատել եմ, ասեմ ախր ինչի սա իմը չի, ուր տանեմ, անգամ պահակներն ասել են, Գերասիմ, դու խիչ ես մի բան էլ դու տանում, ասել դա գողություն է, ես գողություն չեմ կարող, ես իմ հոր պատիվը չեմ քչի, ասել տատնազեուն տղեն գողություն արել, իմ հորս պատվի համար չեմ արել, պատկերացնում եք։ Փոշմանել եք, որ չեք արել։ Աժան։ Փոշմանել եք, որ չեք արել։ Չէ, հիմի կասեմ, ես չեմ փոշմանում մինչև այսօր։ Երբ որ առաջի ախր ես ասեմ դու գրիքսելի, ինչ ուզում եք գրանցեք, պատմեմ իմ շատ կարճ կասեմ։ Երբ որ տեխնիկում ավարտեցի, ինձ նշանակել էին որպես լավ սովորող Լենինականի կոշկի ֆաբրիկայում։ Ռոստովում 3 ամիս պրակտիկայի գնացի դիպլոմային, երկրորդ դիպլոմ եմ որպես գերազանցիկ եւ շատ բարձր մակարդակով իմ դիպլոման շատ պաշտպանեցի եւ ես որպես լավ ուսանող դիպլոմներով պաշտպանոց, ինձ ասեցին դիրեկտորը քեզ կանչում է։ Գնացի ասեցի, որ ասեց Սատինան, ով եք, ով չեք, ով ունեք, մենք գիտենք աշխատանքը, էս, եթե մենք պահենք քեզ տեխնիկում, լաբորատորիայի բարի չկարող ես մեխանիզացված լաբորատորիա ստով։ Ասեցի, ինչ դա, ինչ դժվար որ զավոր, ես բոլոր տեխնիկայի մասնագետ եմ, անգամ սարքել գիտեի մեքենաները։ Ասեց, բա իսկ մասնագիտությունը եւ դաս կտակ առաջի եւ 4 կուրսերում եւ լաբորատորիայի վայր աշխատեք։ Կարող եք ասի հարց չկա։ Հենց այսօր նամակը մինիստրությունում հետ կացեցին, նշանակեցին եւ եկա սկսեցի լաբորատոր շատ կարճ ժամանակում մեխանիզացիա ենթարկեցի։ Մի կասեք, կոշիկ այդքան հեշտ առարկա է, ոչ, շոմի շտապելի հետաքրքիր ֆալանգաններ, կոշկարտաբերությունը գիտական հիմնարկ է, ոտքերի չափը պետք է լինի, շատ հետաքրքիր տեխնոլոգիա ունի։ 2 ամսամ լաբորատորիա սարքեցի։ Ու սկսեցինք մենք վերջի 4 կուրս ուսանողները, որ մի տարի էր տարբերությունը, այնքան խելացի տղաներ ունեն գերազանցիկներ, սկսեցի դրանց հետ ճիշտ աշխատել։ Մեծ տեղ ունեի, լաբորատորիայում փոքրիկ անկյուն էի կտրեցար, մի հատ մահճակալ էի դրել, այնտեղ էի ապրում, հենց տեխնիկում մեջ էի ապրում։ Ստալ եմ մահատնալուց հետո մի քանի ամիս Բերիային բռնեցին, հա, եւ ինձ կարճացին մոբիլիզացիայի, այդ պատմությունը գիտեք դուք, 3 ամսով տարան Բերիան զվախենում էին, որ ռևոլյուցիա կանի։ 53 թվականին արդեն ինձ բանակ տարան 3 ամսով, այս ժամանակ ես արդեն ամուսնացած էի, այդ պատմությունը երկար պատմություն։ Ինչպես ծանոթացաք ձեր կնոջ հետ։ Ալավերդի որ յուղում աշխատում էի, սկսել թառ էի նվագում ինձ համար ու երկի բարի խմբում էի։ Իբր թե նվագում էի, բայց մենք ալավերդում ենք թաթոր տվել, համեր տվել, հաղպատից բանկնել էր ժամանակ չկար բանկերը ակումբներ են սարքել։ 4 դասանից տիրահարված եմ եղել, հետաքրքիր է էլի, այնքան խելացի եմ եղել, խելոք եմ եղել, բայց դեպիսները ամենասիրուն աղջիկը մեր գյուղի եղել է իմ առանցի սիրուհին։ 4 դասանից պատկերացնում եք, ամեն լավ պարողներ։
Միշտ դրան վերջում են դնում պարելու, ասում են չեք վերջ գցում, ասում են ամենալավ պարով վերջում ա լինում եւ առաջի, որպեսզի դաբլեյով։ Մի խոսքով, այդ աղջիկը իհարկե շատ գեղեցկով էր, ես 47 թվականին եկա Երևան, 2 տարի հետո տարամ։ Ապրում էի Ալավերդյանը, կինո Մոսկվայի մոտ, կավից տներ կային այն բախտը, շենքեր չկային։ Մի հատ պարավ կին էր, աչքերը շախալ, մազերը սպիտակ, չէր թողում գիշերը նստենք լույս վարենք սովորենք, ասում էր հերիքա լույս օգտագործենք։ Մի տարի հետո տեղափոխեցի Տրամվի պարկ։ Տրամվի պարկի մոտ, եթե հիշում եք, Սարդարի բան կար, Բերդ։ 49 թվին քանդեցին այդ Բերդը, ես այնտեղ ապրում էի։ Մասնավորներում ենք ապրում։ Եվ այդ իմ ապրած տեղը հիմա ոսկու գործարն է։ Այդտեղում ենք ապրում, մինչև 51 թվը 8 տարավոր ապրում էի։ Դրա եղբորը 2 հատ աղջիկ ուներ, կինո հրապարակի մոտ էին ապրում, միշտ գալիս էին, մեկը տեղ ուսումնարանում էր սովորում, մեկն էլ ավելի մեծ էր, շիրունիկ աղջիկ էր։ Ես երկրորդ կուրսից այդ աղջկա վրա սիրարվեցի։ Գնում էի այն Աբովյանը փողոցը միակ մանգալու տեղն էր։ Կարաբալան, փոքրիկ մարդ էր, նկարը ես տեսել եք արձանեկա։ Վայրի ծաղիկներ էր բերում, խփում ու սկսում բաժանելը։ Ուրիշ մանգալու տեղ չկար։ Մանգալու տեղը հիմնականում Աբովյան փողոցից, կինո Մոսկվայից մինչև հրապարակից շրջանային, լավագույն դեպքում մինչև Շահումյանի հրապարակ։ Քաղաքում խուլիգանությունը խելքից դուրս շատ էր։ Մենակ կոմայգիներ, որ մարդու տեղեր կարող էր մի ռուբլի տալ, գնաց հանգիստ ապրես։ Կարգոկանուն կար, հրապարակ կար, պարահրապարակ կար, ծիծաղեսենյակ կար, գրախանութ, լողազ, տարբեր, մենք այնտեղ էինք հանգստանում։ Եվ այդ աղջիկը այդ միշտ երեկոյան գնում ենք ման գալու միասին, ընկերություն ենք արում։ Ինքը մի տարի ինձանից ցածր կուրսում էր։ Ես երբ որ ավարտեցի, այնքան մոտիկացել ենք իրար հետ, որ մենք արդեն մի տան անդամ ենք դարձել, պետք է ամուսնանայինք։ Գրետա էր անունը, ասի Գրետա այսօր դուրս կանք չէ, ասեց բայ Գերասիմ ջան, բաղ շատ լուրջ սեմինար ունենք, պետք է ընկերուս տանը գնամ պարապելու։ Պատկերացնում եք, ինչ կարաս ասես։ Ուй, բայց ես ինչ նշանակություն է, ինքը չկար, մի ընկերներով կինո գնացինք հրապարակով դեպի ցիրկի մոտով հրապարակ մանգալ ու մեկ էլ տեսնում իմ արտ Գրետան իր ընկերուհին, որին լավ ճանաչում էր, մի հատ տղայի հետ դեպի ցիրկ են գալի։ Ընկերուն ասաց, բայ Գերասիմ ջան, որ իմանանք ձեզ կհանդիպեի, մի հատ տոնսկիոյ տոնս էին ծախել։ Մի հատ տոնս էլ ձեզ համար կառնայի։ Ասի, բայց չէ որ դուք վաղ քննություն ունեք, ասեց վաղ քննությունը հեչ բանալ, Գրետան ձեն չի հանում, դու մի ասի խապել ա։ Ասի, ես ցիրկ կարող եմ ձեզ առանց ոչ մի տանեմ, ինչի համար։ Ախր շատ հետաքրքիր պատմություն։ Հիասթափվեցիք։ Հա։ Հիասթափվեցի Գրետայից։ Ոչ մի բան չասեցի, ինքն էլ ձեն չէր հանում, որտեղ մեղավոր էր, խապել էր։ Մի խոսք ասի, ես ձեզ կարամ ցիրկ տանեմ։ Ես հատուկ տոմս ունեի, աֆիշա էին կպցնում, փող էին տալի մեզ երեխաներով։ Հա, երբ ազատ մյուս ու ելք ունեի, ասի, ես աղջիկը դեռ ոչ մի բան չկա, ինձ խաբում ա, բա որ ամուսնանամ ինչ կլինի։ Րոպե, 5 րոպեմ մոռացել ա։ Պատկերացնում եք, հաջորդ օրը չեկավ, մի օր հետո եկավ, քրոջ հետ, ես չհարցեցի, ասի քննությունը ոնց ոչ մի բան չասեցի, գնացի ասի Գրետա, ես քեզ մոտ մի հատ նկար ունեմ, այդ նկարը կարող եք ինձ տալ, ասեց ինչի, ասեցի որովհետև այս օրվանից հետո ես էլ քեզ հետ մոտիկություն չեմ անելու, ասի չէ, Գրետա, վերջ, մի հատ էլ ինքնավոս էր ինձ տվել, ասեց չէ, նկարը մոտ է, սուտ ասեցի իհարկե, նկարը մոտ է, չտվեց, տարա ճանապարհ գցեցի, հենց որ հյուրանոցներ, հրապարակը որ հյուրանոցներ կինո Մոսկվանի, Շահումյանի։ Չգիտեմ։ Վայ, Երևան հյուրանոցը։ Չէ։ Արմենիա հյուրանոցը։ Մոսկվա հյուրանոցը։ Տարա իրան ճանապարհեցի, Բաքվում էին ապրում, մասնավորներում։ Ասի Գրետա ջան, վաղվանից էլ մենք իրար հետ գոհություն չունենք, վերջ։ Ու ես ազատ էի։